Իսկ դուք գիտեք, թե ինչպես է առաջացել Արցախի անունը ամեն հայ թող տարածի սա։ Հայկ Նահապետը լուր է ստանում, թե հողն այս կողմերում չի դիմանում ցանքերին։ Ամենաթեթև անձրևներից անգամ հողի վերին շերտերը պոկվում են և հասուն արտերը ցեխակոլոլանում։ Հայկ Նահապետը իր որդի Արային ուղարկում է այս երկրամաս և հանձնարարում, որ ծառ ու թուփ տնկի, միայն այդ դեպքում հողը դիմացկուն կդառնա և չի սահի։ Արան հայոց աշխարհի այս ու այն կողմերից ցախեր կտրելով տանում տնկում է այդ հոսող հողերի վրա, այնտեղից էլ առաջանում է Արայի ցախանունը, որը ժամանակի ընթացքում կրճատվեց և դարձավ Արցախ, իսկ երկրամասը կոչվեց Արցախ աշխարհ, պատմական ակնարկ։ Ճշգրիտ ստուգաբանությունը հայտնի չէ, առաջին հիշատակությունը Վանի թագավորության շրջանից են։ Նյութի աղբյուրը Yerevan Times.com։ Ջրականում ևս մեկ հայզին ծառայողի աճուն է հայտնաբերվել։ Ադրբեջանի կողմից բռնազավթված հարավային թևում իրականացված որոնողական աշխատանքների արդյունքում սեպտեմբերի 4-ին Ջրականի Ջաբրայիլի շրջանից հայտնաբերել և Ստեփանակերտեն տեղափոխել ևս մեկ հայզին ծառայողի աճուն։ Այս մասին հայտնում է Արցախի Հանրապետության ՆԳՆ արտակարգ իրավիճակների պետական ծառայությունը։ Նրա ինքնությունը կհաստատվի Հայաստանի Հանրապետությունում դատաբժշկական փորձաքննությունից հետո, ասվում է հաղորդագրության մեջ։ Նյութի աղբյուրը լրագիր է։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը սեպտեմբերի 13-ին Ժնևում Աֆղանստանի հարցով նախարարական հանդիպում կհրավիրի։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը սեպտեմբերի 13-ին Ժնևում կմասնակցի Աֆղանստանի մարդասիրական օգնություն տրամադրելու հարցով նախարարական հանդիպմանը։ Այս մասին ասված է գլխավոր քարտուղարի գրասենյակի ուրբաթորը տարածված հայտարարության մեջ։ ՄԱԿ-ը համերաշխ է Աֆղանստանի ժողովրդի հետ, ուստի գլխավոր քարտուղարը կմեկնի Ժնև սեպտեմբերի 13-ին բարձր մակարդակի նախարարական հումանիտար հանդիպում գումարելու, երկրի աճող կարիքները բավարարելու համար, ասվում է փաստաթղթում։ Համաշխարհային կազմակերպության գլխավոր քարտուղարի ներկայացուցիչի խոսքով հանդիպումը նպատակ կունենա ավելացնել մարդասիրական գործողությունների ֆինանսավորումը երկրում, ինչպես նաև ապահովել լիարժեք և անարգել մարդասիրական հասանելիություն։ Աֆղանստանը գտնվում է հումանիտար աղետի եզրին, ասվում է Գուտերեշի գրասենյակի հայտարարության մեջ։ Գլխավոր քարտուղարի ներկայացուցիչի խոսքով ՄԱԿ-ը շարունակում է հանձնարում մնալ կարիքավոր միլիոնավոր մարդկանց օգնություն ցուցաբերելու գործին։ Նյութի աղբյուրը առաջինը է։ Քաբուլում տեղեկություններ են տարածվում թալիբների կողմից փանչերի գրավման մասին։ Նախորդին հայտնել էին Աֆղանստանի փանչերում ազգային դիմադրության ճակատի և թալիբան շարժման գրոհայինների միջև թեժ մարտերի մասին։ Շարժման ներկայացուցիչները հայտարարում են, որ գիշերը կրակահերթ են արձակել, այդ կերպ նշելով փանչեր նահանգը իրենց վերահսկողության տակ վերցնելու հաղթանակը, փոխանցում է BBC-ին։ Աֆղանստանի նախկին փոխնախագահը սակայն հայտարարում է, որ այժմ փանչերում է, որտեղ ընթանում են մարտեր։ Փանչերի անկման լուրը նա հերքել է։ Նյութի աղբյուրը լրագիր է։ ԳՇՊ-ը մեկնել է Ռուսաստան։ 2021 թվականի սեպտեմբերի 3-ին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի գլխավորած պատվիրակությունը մեկնել է Ռուսաստանի Դաշնություն։ Սեպտեմբերի 4-ին Մոսկվայում կայանալիք միջազգային բանակային խաղեր 2021 թվականի մրցաշարի հանդիսավոր փակման և պարգևատրման արարողություններին մասնակցելու նպատակով։ Այս մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Նյութի աղբյուրը մամուլ AM։ Փաստերթի տեղեկություններով անցած մի քանի օրերին Տավուշի մարզի իրապապահ ողջ համակարգը, կարելի է ասել, կաթվածահար վիճակում էր։ Իր կարճատև արձակուրդը Նիկոլ Փաշինյանն անցկացնում էր Դիլիջանում, ինչի պատճառով ուժային կառույցները 24 ժամյա ռեժիմով լծված են եղել նրա անվտանգության ապահովմանը։ Նյութի աղբյուրը մամուլ AM։ Ադրբեջանի մահաբեր սադրանքը Ալիևին անտեսել, թե լսել։ Սեպտեմբերի 1-ին Ադրբեջանը հերթական անգամ խախտեց հրադադարը սահմանին, կրակ բացելով երասխի դիրքերի ուղղությամբ, ինչի հետևանքով զոհվել է հայկական զինուժի պայմանագրային զինծառայող։ Այս միջադեպի առնչությամբ սկսվեցին մեդիա-փորձագիտական քաղաքական կռահումներ, թե ինչու Բաքուն հերթական անգամ գնաց սրացման և լարվածության։ Ինչ մոտիվ կար, Ռուսաստանի հետ համաձայնեցված էր դա, թե հակառակը Ռուսաստանի դեմ էր։ Այդ բոլոր հարցադրումներն անշուշտ ունեն լինելու հիմք անհրաժեշտություն, քանի որ վերջին օրերին կարծես թե որոշակի թեկուզ լարված այդուհանդերձ կայուն իրավիճակը դարձյալ խախտվում է, փլուզվում։
Եվ դա տեղի է ունենում համենայն դեպս երկու նշանային իրադրության ֆոնին. Նախ, Հայաստանի և Ռուսաստանի արտգործնախարարների հանդիպում Մոսկվայում, որից հետո Հայաստանի նոր արտգործնախարարը ՌԴ արտգործնախարար Լավրովի հետ համատեղ ասուլիսում հայտարարում է, թե Ադրբեջանի հետ խաղաղ բանակցություն կարող է լինել միայն Արցախի կարգավիճակի հարցը օրակարգում ունենալով. Հատկանշական է, որ Հայաստանի արտգործնախարարի մոսկովյան հանդիպմանը զուգահեռ Բաքու էր այցելել Մինսկի խմբի ռուսաստանցի նոր համանախագահը, այսպես ասած, ճանաչողական այցով. Ինչ է քննարկել այդ համանախագահը Բաքվում և ինչ է քննարկել Մոսկվայում, Լավրով Միրզոյան հանդիպումից հետո այսօր ՌԴ փոխարտգործնախարար Ռուդենկոն Բաքվի իր կոլեգայի հետ. Սակայն այդ ամենի ֆոնին Նախիջևանում Ադրբեջանի հերթական ագրեսիվ գործողությունն առաջացնում է հարցեր, թե այդ գործողությունը հայ-ռուսական որևէ համաձայնության դեմ է, թե Հայաստանի դեմ որևէ ռուս-ադրբեջանական համաձայնություն։ Սրանից զատ Նախիջևանի ուղղությամբ ադրբեջանական սրացումը թերևս հարկ է դիտարկել ևս մի իրողության ֆոնին։ Վերջին օրերին Թուրքիայի նախագահ Էրդողանը հաճախակի սկսեց խոսել հայ-թուրքական հարաբերության կարգավորմանը պատրաստ լինելու մասին։ Իհարկե, Էրդողանը նաև շատ հստակ ակնարկներ էր անում այդ հարաբերության առնչությամբ Թուրքիայի պայմանների կամ նախապայմանների վերաբերյալ։ Սակայն ինքնին հանգամանքը, որ թեման Էրդողանի խոսույթում զբաղեցնում էր բավականին նկատելի տեղ, նկատելի հաճախակիականության բավական ուշագրավ է։ Առավել ևս, որ Էրդողանի խոսքում այդուհանդերձ բավական քիչ տեղ էր զբաղեցնում Ադրբեջանը, և տպավորություն է, որ Ալիևին օգնելով ռազմական հաղթանակ տանել Արցախում և օկուպացնել տարածքները, այդ միջոցով ըստ էության անվերապահ ազդեցություն սահմանելով Ադրբեջանի հանդեպ և հաստատվելով Կովկասում, մինչև Շուշի Էրդողանը իրեն այլևս ազատ է համարում կրտսեր եղբոր հանդեպ, որևէ պարտավորությունից և այլևս զբաղվում է առավելապես իր խնդիրներով. Իսկ դրանք շատ են թե ներսում, թե դրսում, թե քաղաքական և ռազմաքաղաքական, թե տնտեսական առումով։ Այստեղ է, որ նա կարող է ունենալ հայ-թուրքական խաղակարտը խաղարկելու անհրաժեշտություն, ինչից էլ կարող է օգտվել Երևանը։ Ահա այդ ֆոնին Ալիևը մահացու կրակում է Նախիջևանում, ինչը առիթ եմ ունեցել նշելու ռազմաքաղաքական ենթատեքստի իմաստով բավականին սպեցիֆիկ գոտի է։ Պետք չէ բացառել, որ Ալիևը մտահոգություն ունի, որ իրեն կարող է գցել ոչ միայն Էրդողանը, այլ նաև Պուտինը Էրդողանի հետ, որևէ խաղի շրջանակում թեկուզ կարճաժամկետ շահերից ելնելով։ Այդ առումով էր նաև խիստ ուշագրա, որ ադրբեջանցի ինչ-որ սազանդարի օրերի արթիվ այցելելով Շուշի, Ալիևը այնտեղ ունեցավ քաղաքական ելույթ, Էրդողանին և գուցե նաև Պուտինին հիշեցնելով, այսպես ասած, Շուշիի հռչակագիրը, և իհարկե, իրեն առաջարկելով թերևս սակարկություն։ Նախիջևանում կրակոցը կամ վկայում է, որ Ալիևի Շուշիի զեղումը չի արժանացել բավարար ուշադրության Մոսկվայում և Անկարայում, կամ արժանացել է, որից հետո կայացվել է Հայաստանի դեմ Նախիջևանյան հերթական սադրանքի համատեղ որոշումը։ Նյութի աղբյուրը՝ Yerevan Times.com։